Երեք Նախիջևանը, այսօր Արցախը, վաղը Սյունիքի և Երևանի հերթուղուկա, Եվրոմիության, Ամերիկայի և Ռուսաստանի խլացուցիչ լռությունը և նշանավոր անգործությունը գամրացնեն բռնագալ Ալիևը, որպեսզի Էրդողանի զորակցությամբ մեկ դար առաջ սկսած հայոց ցեղասպանությունը ավարտեն։ Ոչ մեկը գերեվագայեր, որ 21-րդ դարում միջազգային հանրությունը ստորնապար ասկմը պիտի լքեր տնտեսական շահերու համար։ Բայց և այնպես Եվրոմիությունը և մասնավորապես Շարլ Միշելը, Ուրսուլա վան դեր Լեյենը և Ժոզեֆ Բորելը հանցագործ են հայ ժողովրդի արյունը զոհելու Բաքվեն ձախված ռուսական գազի փոխարեն։ Ահա թե ինչու այսօր եվրոպական հաստատություններուն առջև կանգնած ենք մեր աջակցությունը բերելու ակսորված գամքերի ինգած Արցախի մեր հայրենագիցներուն դադարելու համար Եվրոմիության շարունակական քաղաքական աջակցությունը, որ է Արցախի համարգումը Ադրբեջանեն ներս, այս կնշանակե դարակրություն կամ արցախցիներուն ենթարկություն ֆաշիստական մետադիրության։ Եվրոմիութենեն պահանջել Բաքվիտեն պատիժներ իր ցեղասպան քաղաքականության համար և անխուսափելի վտարման Արցախի հայության նկատմամբ։ Պահանջել անմիջական և առանց պայմանի բոլոր քելիներուն ազատ արձակումը ազերական բանդերեն։ Գոչ ուղղել Արցախի հայ ժողովրդի ինքնորոշման իրավունքի ճանաչման, որպես միակ այլընտրանք Ադրբեջանի կազմակերպած արցախցիներու ոչնչացման։ Ձեր փառքությունը հիմա իսկ արտահայտեցեք Եվրոմիության ղեկավարներուն ցանցերու միջոցով հետևելով բաստարի վրա նշված տեղեկություններուն։ Այո, այսօր բոլորս Բրյուսել համախմբված ենք լռության և անդարբերության այս բադը ճեղքելու համար։ Բոլորս Բրյուսել համախմբված ենք ցեղասպանություն մերժելու համար, Արցախի բռնակցումը դադարելու համար, հայկական պետության ավերումը կասեցնելու համար։ Այո, մեր փառքությունը մեծ է, հուսահատությունը անսահման, բայց ինչպես արդարադատության միջազգային քրեական դատարանի առաջին գլխավոր դատախազ Լուիս Մորենո Օկամպոն մեզի գոհորդորե, ես կմեջբերեմ, սա երկար ժամանակի պայքար է և բարդությունը գուկա միայն հանձնվելու բարակային։ Դուք պետք չէ լքեք և ձեր երեխաները պետք չէ լքեն, որովհետև սա մշտական պայքար է հանուն ազատության և ժողովրդավարության։ Ուրեմն եկեք դուրս գանք մեր դափնաբեն, մենք չենք կրնար անհետանալ, մենք չունենք այդ իրավունքը, մեզ մեկ ախյալ է որպես ազգ ապրելու գոյությունը։ Սույն պայքարը կսկսի այսօր։ Այո։ Մենք պետք է պայքարենք
Melgerkhanere abri, vor Hayastana abri, vor Besi Hay Aske, Mish ou Haver Jabri. Bravo! Mesdames et messieurs les élus, messieurs les représentants des cultes, mesdames et messieurs les représentants des organisations d'Europe, mes chers compatriotes, merci à tous d'avoir répondu à l'appel du mouvement Europeans for Artsakh et d'être venus si nombreux à Bruxelles, depuis l'Allemagne, les Pays-Bas, la France et des 4 coins de la Belgique. En ce moment même, des manifestations semblables se déroulent en Allemagne, en Autriche, en Bulgarie, à Chypre, au Danemark, en Espagne, en France, en Grèce, en Italie, au Portugal, en République tchèque, en Roumanie, en Slovaquie et en Suède. Au-delà de nos convictions partisanes, nous sommes tous unis pour une seule et même cause, la survie de notre peuple, la survie des Arméniens et de l'Arménie. Vous le savez, aujourd'hui la vie des Artsakhites est menacée. Nos compatriotes prennent la route de l'exode parce qu'ils sont traqués, torturés, mutilés. Ils prennent la route de l'exode pour éviter que la tête de leurs enfants soit mise à prix, pour éviter qu'à nouveau des enfants, des femmes et des vieillards soient violés, égorgés, démembrés, assassinés. Nos églises sont détruites ou transformées en mosquées. Nos cimetières profanés, nos monuments saccagés. Babik Mamik disparaîtra en premier. Aliyev l'a clairement annoncé. Il met son plan à exécution. Il nous chasse comme des chiens. Et bien sûr, toute trace de l'existence arménienne sur ces terres ancestrales doit disparaître. Nous ne sommes pas dupes. Hier le Nakhichevan, aujourd'hui l'Artsakh, demain ce sera le Syunik et Yerevan. Le silence assourdissant, l'inaction remarquable de l'Union européenne, des États-Unis, de la Russie, conforte le dictateur Aliyev, soutenu par Erdogan, pour parachever le génocide des Arméniens commencé il y a 108 ans. Nul n'aurait imaginé qu'au XXIe siècle, la communauté internationale abandonnerait lâchement un peuple pour des intérêts bassement économiques. Et pourtant, l'Union européenne, et en particulier Charles Michel, Ursula von der Leyen, Joseph Borrell, sont coupables de complicité en sacrifiant le sang des Arméniens contre du gaz russe vendu par Bakou. C'est pourquoi nous nous tenons face aux institutions européennes pour soutenir nos compatriotes d'Artsakh en exil ou en captivité, pour dénoncer l'appui politique continu de l'Union européenne à l'intégration de l'Artsakh à l'Azerbaïdjan, signifiant exode ou assujettissement des Artsakhites à une dictature fasciste. Exiger de l'Union européenne des sanctions contre Bakou pour sa politique génocidaire et pour l'expulsion forcée à l'égard des Arméniens d'Artsakh. Exiger la libération immédiate et sans condition de tous les prisonniers de guerre arméniens détenus par
Alors, chers compatriotes, exprimez-vous dès maintenant, exprimez votre colère aux dirigeants européens via vos réseaux sociaux en suivant les indications sur le grand écran. Oui, nous sommes tous réunis à Bruxelles pour briser ce mur de silence et d'indifférence. Nous sommes tous réunis à Bruxelles pour dire non à un génocide, pour condamner l'annexion de l'Artsakh par l'Azerbaïdjan, pour empêcher la destruction de l'État arménien. Certes, notre colère est grande, notre désespoir infini, mais comme nous l'exhorte le premier procureur général de la Cour pénale internationale de justice, Luis Moreno Ocampo, je cite, « C'est un combat sur le long terme et la défaite ne vient que par l'abandon. Vous ne devez pas abandonner et vos enfants ne doivent pas abandonner, car c'est un combat permanent pour la liberté et la démocratie. » Alors sortons de notre torpeur. Nous ne pouvons pas nous éteindre. Nous n'en avons pas le droit. Il nous appartient de vivre et d'exister en tant que nation. Ce combat, chers amis, commence aujourd'hui. Nous devons nous battre pour que vivent nos enfants, pour que vive l'Arménie, pour que vive encore et toujours la nation arménienne. Այժմ պեմ պիտի հրավիրեմ Բելգիայի հայ համայնքի վերաժողովի նախագահ Baron Karen Tadevorian. J'invite à présent M. Karen Tadevorian, président de l'Assemblée des Arméniens de Belgique, à prendre la parole. Tadevorian, pardon. Հոգևոր հայրեր, տիկնայք, պարոնայք, mesdames et messieurs, bienvenue à Bruxelles. Ինչպես Թալինը նշեց, այսօր մենք այստեղ ենք մեր բողոքի ձայնը լսեցնելու ոչ միայն Բրյուսելում, այլև ամբողջ Եվրոպայում։ Ես կխոսեմ երկու մասով, առաջինը թե ովքեր են եվրոպացիները Արցախի համար եւ մեր հարաբերությունները Եվրոպայի պատասխանատուների հետ։ Դեռ մի քանի ամիս առաջ, երբ հիմնականում պարոն Գասպար Կարապետյանի շնորհիվ այս նախաձեռնությունը ստեղծվեց, Բելգիայի հայ համայնքը միանգամից միացավ այս հարթակին, որովհետև մենք գտնում ենք, որ մեր ձայնը հասանելի դառնալու համար կարևոր է մեկ բռունցք դառնալ։ Շատ կարևոր է այսօրվա ձեր ներկայությունը այստեղ։ Շատերը իրենց հարցնում են, իսկ մենք ինչ կարող ենք անել։ Այդ ձեր ներկայությունը ուժ է տալիս նրանց, ովքեր որ անտեսանելի պայքար են տանում դռների հետևում։ Շատ կարևոր է, որ բոլորդ կրեք այդ պատասխանատվությունը։ Մենք դառնալու ենք մի մաս մեր ազգի, որի հետ պարտավոր են լինելու հաշվի նստել։ Բավական է մեզ իրենց լողոսած տեքստերով խաբեն ճանապարհեն եւ ավելի վատ առիթների առջև կանգնենք, ավելի վատ դեպքերի առջև կանգնենք։ Այս ամիսներին մենք շատ ենք դեռ ուղարկել նամակներ, պարապ չենք նստել եւ ստացել ենք պատասխաններ։ Եթե թույլ կտաք, ես ուղղակի ֆրանսերենով կկարդամ մի հատված։ Le 17 juillet, une lettre ouverte signée par 500 organisations arméniennes de l'Europe a été adressée à M. Joseph Borrell. Presque un mois plus tard, le 14 août, on a reçu la réponse. C'est juste quelques extraits. Nous
reconnaissons et partageons votre profonde préoccupation face à la détérioration de la situation humanitaire qui se déroule au Haut-Karabakh et prenons dûment note des mesures proposées dans votre lettre ouverte. Pour l'UE, les préoccupations humanitaires emportent sur tous les intérêts politiques et économiques. Vous imaginez? À l'époque, on demandait tout simplement l'ouverture du corridor de la Chine. Et là, ils disent eux-mêmes que les préoccupations humanitaires emportent sur tous les intérêts politiques et économiques, y compris peut-être les 2% de gaz qui viennent de là. Il continue. Les questions fondamentales concernant le respect des droits de l'homme, la démocratie et l'état de droit constituent un élément clé dans nos relations avec tous les pays. J'aimerais bien croire. Nous n'avons jamais cessé d'alerter. Et puis, on n'imaginait pas encore quand on était en train d'organiser le rassemblement d'aujourd'hui que le 19 septembre, l'Azerbaïdjan va encore attaquer pour terminer avec l'Artsakh. C'est ce qu'ils croient, en tout cas. Et là, l'Union européenne a réagi encore, qui condamne l'opération militaire menée par l'Azerbaïdjan contre la population arménienne de Haut-Karabakh et déplore les pertes de vies humaines causées par cette escalade. L'UE appelle l'Azerbaïdjan à autoriser un accès humanitaire immédiat, etc., etc. Ensuite, l'UE appelle les Arméniens et du Karabakh-Boko à s'engager d'urgence dans le dialogue global et transparent. C'est ce qu'on voulait aussi, mais ils n'ont jamais mis en place des mécanismes justement pour qu'on n'en arrive pas là. C'est juste des paroles. Ensuite, l'UE est prête à prendre les mesures appropriées en cas de nouvelle détérioration de la situation. Ça, c'est le 19 septembre. Et puis l'exode. Et hier, ils ont reconnu que c'était une exode forcée, déportation. Mais pourquoi pas l'épuration technique, ethnique? Quelle est la différence? Pourquoi ils n'osent pas prononcer? Pourquoi ils ne qualifient pas comme il le faut? Si pas de sanctions, même maintenant, alors je suis désolé, il y a une complicité. Alors ils sont vraiment complices, les dirigeants européens. Je ne peux pas expliquer autrement. Le 19 septembre, l'armée russe basée en Artsakh était censée protéger la population. Mais je ne sais pas pourquoi encore, ils sont devenus des observateurs. C'était le seul espoir sur le terrain. S'ils ne veulent pas ou ils ne peuvent pas, on ne sait pas encore, alors qu'ils laissent aux autres. C'est pas normal de chercher des fautifs tout le temps. Nous, on doit se concentrer surtout ici, parce que nous sommes tout d'abord les Européens ici d'origine arménienne qui exigent que l'Europe défende ses valeurs. Nos exigences n'ont pas changé. Tout à l'heure, Tallinn les a énumérées, je ne vais pas répéter. Je voudrais juste terminer m'adressant au peuple d'Artsakh. Հարգելի արցախցիներ, 120,000 հոգի ստիպեցին, որ դուք լքեք Արցախը։ Բայց այսօրվանից ձեր թիվը 120,000 չի, այլ միլիոնավոր է։ Յուրաքանչյուրս հպարտանում ենք ձեզանով, ձեր խիզախությամբ, ձեր դիմակայությամբ, ձեր իմաստությամբ, ամբողջ այս փորձությունների մեջով անցավ դուք պատվով։ Արցախը չընկավ, Արցախը հանձնեցին։ Այո! Մենք ձեզ խոստանում ենք, որ ամեն ինչ կանենք, ամեն պարագայում ներկա կլինենք, ձեր իրավունքները պաշտպանելու համար։ Մենք կրում ենք ձեզ սրտերում միլիոնավոր հայեր։ Հիմա բոլորս միասին, Արցախը ես եմ, Արցախը ես եմ, Արցախը ես եմ, Արցախը ես եմ։ շնորհակալություն։
Badou. Այժմ թեմ կհրավիրեմ Հոլանդայի հայկական համայնքի ներկայացուցիչ Նուբար Վարդանյան։ J'invite à présent Noubar Vartanian, représentant de la communauté arménienne des Pays-Bas. Սիրելի հայրենակիցներ, հպարտությամբ կուկանք այստեղ ասելու, որ հոլանդահայությունը այստեղ ձեր կողքին կանգնած, իր քույրերու եւ եղբայրներու կողքին կանգնած, կաջակցի եւ կշարունակի աջակցել Արցախին եւ Արցախահայության, ինչպես որ միշտ եղած է, եւ որոնք վար օրինակը 2020 թվականի պատերազմին եւ մեր համայնքի անդամները իրենց նյութական եւ բարոյական բոլոր կարողություններով կանգնեցան հայրենիքի կողքին։ Այսօր հիասթափությունը իրենց վրա են տոտապելով կկանգնին, կշարունակեն կանգնել Արցախի կողքին, Արցախահայության կողքին։ Սիրելիներ, Կանադայի մեջ նախատեսված Հայաստանի, Ադրբեջանի եւ Եվրոմիության ներկայացուցիչներու հանդիպումի ընթരാճ մենք այստեղ կուքանք զելու, որ մեր վրա պարտադրված զիջողական քաղաքականությունը, զիջողական օրակարգը Հայաստանի եւ հայության օրակարգը չէ։ Հայ ժողովուրդը համաձայն չէ այդ օրակարգին եւ մենք եւ կշարունակենք մնալ Արցախի կողքին։ Մեզ պետք է միասնականություն Արցախի համար, միասնականություն Արցախահայության համար։ Այս միասնականությունը կնշանակե միասնականություն բոլոր առողջ ուժերու հետ, որոնք կհավատան Արցախի պայքարի ճշտության, որոնք պատրաստ են իրենց նման բերելու Արցախի եւ Արցախահայության իրավունքներու պաշտպանության գործին։ Մեզ պետք է հավատք մեր ուժերու նկատմամբ, մեր կարողություններու նկատմամբ, հավատք, որ մենք կրնանք այս վիճակը փոխել, որովհետև մեր ժողովուրդը ապացուցած է պատմության ընթացքին, որ միշտ եւ երբ օր հասական պահեր եղած են, պատվով կրծած է դուրս գալ մեր ժողովուրդը։ Հավատքի կողքին պետք է գործ, աշխատանք, հարատև գործ, անհուն աշխատանք, որպեսզի իրականացնենք մեր նպատակները, ուրեմն ի գործ, սիրելիներ, ի գործ ամուր հայրենիք ունենալու համար, ի գործ ուժեղ բանակ ունենալու համար, մարդունակ երիտասարդություն ունենալու համար, կազմակերպված սփյուռք ունենալու համար, եւ ուրեմն Արցախի համար եւ Արցախահայության համար, սիրելիներ, հավատք, գործ եւ հաղթանակ։ Այո։ Այժմ երկու խոսք հոլանդերենով Ռուսաստանի եւ միջազգային ընտանիքի անտարբերության մասին։ Vandaag staan we hier met een zware last op onze schouders. De gebeurtenissen die zich de afgelopen 3 jaar in Nagorno-Karabakh hebben afgespeeld en met name wat er vorige week in Artsakh gebeurde, veroorzaken ons een diepe pijn die we niet kunnen negeren. Rusland draagt zijn eigen aandeel van de schuld voor deze tragedie. De Russische vredeshandhavers, belast met de bescherming van de bevolking van Artsakh en het openhouden van de Lachin-corridor, hebben gefaald in het vervullen van hun verantwoordelijkheden.
Rusland heeft zelfs niet geprobeerd de grenzen van de Republiek Armenië te beschermen, zoals vereist door de CSTO-overeenkomst tussen Armenië, Rusland en verschillende andere voormalige Sovjet-republieken. De nalatigheid van Rusland heeft geleid tot een immense menselijke tragedie waar 120.000 Armeniërs uit Artsakh onder hebben geleden. Ook de internationale gemeenschap draagt schuld. Het lijden van de Armeniërs uit Artsakh, die hun historische thuisland verloren na 9 maanden van uithongering door de blokkade van Lachin-corridor door Azerbeidzjan, werd grotendeels genegeerd. Afgezien van losse woorden heeft niemand in de wereld een vinger uitgestoken om deze mensen te redden en hun rechten te verdedigen. Alle internationale wetten, mensenrechten en ideeën over rechtvaardigheid blijken niets meer dan praatjes. Net zo nutteloos waren de VN, Veiligheidsraad, het Internationaal Gerechtshof, het Europees Hof van de Rechten van de Mens, de Europese Unie, de Europese Raad en de statements van verschillende landen, waaronder de Verenigde Staten. Dames en heren, nu is het moment om resoluut op te treden. En we kijken met nadruk naar de Europese Unie en Nederland in het bijzonder. Het is cruciaal dat zij niet langer aarzelen, maar hun verantwoordelijkheid nemen en onmiddellijk opkomen voor rechtvaardigheid. De tijd voor actie is nu aangebroken. De rechten en vaardigheid van het volk van Artsakh moeten beschermd worden. We eisen dat de EU en Nederland hun invloed aanwenden om dit te waarborgen. Wij dringen de EU op aan om niet alleen woorden te gebruiken, maar ook daadwerkelijke acties te ondernemen en een duidelijk beleid te formuleren. De beleid moet agressors, in dit geval Azerbeidzjan, stoppen en streng afkeuren van misdaden tegen de menselijkheid, waarbij de daders ter verantwoording worden geroepen. We roepen de EU op om sancties op te leggen tegen zowel de politieke als militaire leiders van Azerbeidzjan, die direct verantwoordelijk zijn voor etnische zuiveringen in Artsakh. Bovendien roepen we de EU op om alle benodigde middelen in te zetten om de humanitaire crisis die is ontstaan door het genocidale beleid van Azerbeidzjan op te lossen. De Armeniërs in Artsakh hebben het recht op zelfbeschikking, wat gelijk staat aan hun recht om in vrijheid en onafhankelijkheid in hun thuisland te leven. De EU moet zich inzetten voor de terugkeer van de Armeniërs van Artsakh en deze terugkeer garanderen. Sireli Artsakh hayutyon, Zerkoch Kinenk! Artsakh! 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 Այո, որպես ազգ ապրելու մեր պայքարը կսկսի այսօր։ Հայ ժողովրդի զարթոնքը կսկսի այսօր։ Զարթոնք, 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 Zartong! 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 զարթոնք, զարթոնք։ Եվրոմիութենեն կպահանջենք Բաքվիթեմ բադիժներ իր ցեղասպանական քաղաքականության համար։ Nous exigeons des sanctions contre Bakou pour sa politique génocidaire. Tous ensemble, wake up, EU, sanction Aliyev. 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 Sanction Aliyev. Sanction Aliyev.
Wake up! EU! Sanction Aliyev! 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 Wake up! EU! Nous exigeons également la libération immédiate et sans condition de tous les prisonniers arméniens détenus par la dictature azérie. Libérez les prisonniers! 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 Libérez! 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 Aliyev, assassin! Aliyev! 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 J'invite à présent le président du Conseil des organisations arméniennes d'Allemagne, Monsieur Jonathan Spangenberg, Kermana Hayot Keturagan Khorurti Adenabet, Jonathan Spangenberg. Արկելի հոգևոր հայրեր, սիրելի Եվրոպահայություն, այսօր մենք բոլորս այստեղ հավաքված ենք հանուն Արցախի, այսօր մեր պատմության ամենեն ծանր օրերուն մենք չենք կրնար լրած մնալ, բայց մենք պետք է դառնանք եվրոպական, իսկական ուժ, որ այս տեղի ունեցածը չգրտնվի։ Մի քանի օր են Գրանադայի մեջ տեղի պիտի ունենա Եվրոմիության այս հավաքը։ Այսքեց 3 ամիս առաջ այս հարթակը երբ ստեղծվեցավ, Եվրոպացիներ հանուն Արցախի մենք հանդիպում ունեցանք այդ յետևի շենքերեն մեկ հատի մեջ գապվելով, խոսելով, մեր մտահոգությունը արտահայտելով իբր Եվրոպահայեր 7 երկրներ էին եւ ասինք ինչ պիտի είναι Եվրոմիությունը եթե այս կամ այն սցենարիոն տեղի ունենա։ Զգուշացուցինք, որ Ալիևը
ցեղասպանական միտքեր եւ քայլերու գտիմե պահանջեցինք որ Եվրոմիությունը որ կանգնեցնե այս բաժամիջոցներու թիմը իրենք ճուզեցին իրենք ասին ես բացեն բաց պիտի խոսիմաս որ մենք կհավատանք բանակցություններուն ասինք մենք բանակցությունները այո կքաչալերենք բայց չենք կրնար ընդունել որ մեր ժողովուրդը ցեղասպանության ենթարկվի ethnic cleansing-ի ենթարկվի եւ մենք տեսնենք Եվրոմիությունը այսպես կարծես թե փանդեղի չունենա ես այսօր երկար պիտի չի խոսիմ պիտի խոսիմ որ մենք ինչ ունենք անելիք իբր Եվրոպահայեր մենք իբր Եվրոպահայեր առաջին հերթին այս ամենածանր հանգրվանին պետք է աշխատանքի լծվին մենք կրնանք 100,000 դարբեր գարձիկ ունենալ հարց չէ բայց մենք պետք է մեր ուժը համակրենք դառնանք իսկական ուժ որ ունենա աստեցություն Եվրոպայի մեջ մենք պետք է որ այս հաջողինք առաջին հերթին կրնանք դարբեր գարձիկներ ունենալ բայց մենք չենք կրնար իրար ադել եւ մեր ադելության պատճառով բաժնվինք կրնանք դարբեր գարձիկներ ունենալ բայց այսօր Եվրոպայի մայրաքաղաքեն մենք պետք է այդ պատկամը տանք որ ասի սկիզբն է միասին առաջին հերթին երկրորդը որ դառնանք իսկական ուժ որ աստեցություն պիտի ունենա մենք այս հանգրվանին պետք է անոնց որոնք լրած մնացած են որոնք շատ լավ տեղյակ են ինչ տեղի կունենա պատասխանատվության կանչենք ասիկա պիտի համակրենք եվրոպական ցևով պետք է լուրջ աշխատանքներով դարվինք ամեն մեկը այստեղ այսօր իր սրտի մեջ թող լավ խոր մտիգն է եստապածությունը այո գիտեմ շատերուս կով կա բայց եթե մենք անոր տեղը դանք մենք չենք կրնար մեր այսօրվա սարտարաբադը տեսնել ինչ է այսօրվան սարտարաբադը ան է որ մենք 100 տարի ավելի արդեն թեր կբայքարին գոյատևման եթե ցեղասպանության ժամանակ հայերը ամենին այդ ցաներ հանգրվանին իրենց սույսերը գդրեին մենք այսօր հոսպիտի չլային այս պատկամը պետք է մեր սրտի մեջ լա ամեն մեկը ինքը իր պատասխանատվությունը պետք է շարժի սիրենք չքանթենք իրար միանանք գործի շուրջ այս պատկամը գուզեմ այսօր այստեղ են ասել մեր այս հարթակը որը սկսած է պետք է դառնա համաեվրոպական շարժումի այսօր դարբեր երկրներու ցույցեր տեղի կունենան մենք Արցախին պետք չէ ցկենք մենք Արցախի ժողովրդին գողքին ենք եւ պետք է դառնանք քաղաքական ուժ համաեվրոպական մագարտակի վրա